Դեմ կանգնած սպամա դենձերդ Այսօր օրնակո թողել ես գործերդ Միած սելվի աչից սենյակըդ բարդակ Ինստագրամ, վեյսբուկ, 18 պլուս հաշտակ Առավոտի ստացել ես լիքը SMS Մի քանի սիրո խոստովանություն վոնոս դեմ ես Որտեն դու սպասում ես ամենակարևոր զանգին Բոլորի խոսքերը թանգ են, էդ մեկ նանգին Ու արդեն թռավ քո մանկությունը Մեկապդ մաքրվեց արձունքից քո Համ ուրախ ես ամ շփոթված դու դառել ես օրիոր դու ես օր օրնակո Դե դավայ հավեսով դե դավայ շփտա դե դավայ հավեսով դե դավայ շփտա դե դավայ հավեսով դե դավայ շփտա Այսօր դառը 18 պլյուս դե տժա Մաշին դեմ կանգնած տղեք է սակասն է Ընգելները թավատարի մեզ որ բամի մասն են Զանգ երախոսից զանգ վայբեր ոցապ Հենայի կանասան իշապ է ոսապ Սաղ կաղաքով է սոր մաշնով ճրը վրը Կոքաց պլեյբեք մեծ հայք դերը դերը Արդեն պատրաստում է սիրի գունվա պարտին Խմիչ գրեպ ու աղջկեք խմիչ գրեպ ու պաչվել Ու արդեն թրավ քո մանկությունը Աշկերիդ մեջ կա ուզմունք մի քիչ Համ ուրախ ես ամ շփոթված դու դառել ես տղամարդ ու ես օրնակո Դե դավայ հավեսով դե դավայ շփտա դե դավայ հավեսով դե դավայ շփտա դե դավայ հավեսով դե դավայ շփտա Այսօր դառը 18 պլյուս դե տժա Մինուս լիքը բան, որը լչեր կարելի անել Մինչը որը ծանենցյան, բայց ման մի արիստ է Սխալ կոնտեքստ է, սի ռեպը ապ է պրոստը Մտքերի եղարվեստա, մենք չենք լինի 18 տարեկան Բայց սաղ կյանքը լդեմներս դրած ապած Մեզ ճայել մեզ խմած, բայց մի շտեղում Աշխարը մեզ շուրջա, մենք էլ մեզ շտեղում Դե տժա Esso darre ta sut plus de deja Ey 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 ey